ընթացքում ակնհայտ է դառնում, որ այստեղ մենք գործ ունենք որքան տարօրինակ հնչի մշակութային խնդրի հետ։ Որպեսի աղբը չկուտակվի և որ կարևոր է մարդկանց առողջությանը վտանգ չսպառնա, Լեոյի մեկ հասցեի աղբը պարբերաբար մաքրում են Երևանի աղբահանություն և սանիտարական մաքրում համայնքային հիմնարկի աշխատակիցները, ինչը սակայն իրենց պարտականությունների մեջ չի մտնում։ Օրենքով սենց հա, եթե բնակավայրի շրջակայքում մոտ 100 մետրից հեռու է աղբամանները, մենք աղբաման տրամադրում ենք։ Աղբամանները բոլոր համապատասխան տեղերում դրված են, թող աղբը լսնեն համապատասխան տեղը։ Այդ կխնդրեմ, որտեղ իրանց գործի մեջ չի մտնում, որ ուրիշի թափված ինչ-որ գետնին կույտը հավաքեն աղբատարի մեջ լսնեն։ Եթե մենք շարունակենք նման կերպ վերաբերվել մեր քաղաքին, որևէ ֆինանս, որևէ համակարգի ստեղծում, որևէ ենթակառուցվածքի ստեղծում, հնարավոր չի նպաստի քաղաքի մաքուր պահելու։ Եթե մենք աղտոտելու ենք քաղաքը, այդ քաղաքը հնարավոր չի լինելու մաքրել այս ծավալների պարագայում։ Մենք պետք է հասկանանք, որ քաղաքի մաքրությունը առաջին հերթին մեր չկեղտոտելու արդյունքը պետք է լինի, իսկ կոմունալ ծառայությունները համապատասխան են գործառույթի իրականացմանը։Վարչական իրավախախտումների մասին օրենքն ի դեպ չսահմանված վայրերում աղբը թափելու համար պատասխանատվություն է նախատեսում։